Himal da suma hayır can. Yeter da suma inza sekeli. Շատ երիտ համար ծանոթ տեսարանա, իհարկե բոլոր նրանց համար, ովքեր միայն Facebook-ում չեն Արցախը տեսել։ Տեսեք, նույն կերպ տեսա, ինչպես եվ Քարավաճառի ճանապարհին, ովեր է այսպես ճանապարհի երկայնքով, մեկ արածում են իրենց համար խաղաղ, հիմա էս ամեն ինչ են դեղ Քարավաճառում մնացել է թուրքի ոտի տակ. Այս խաղաչիկների, այս տմսների, ուրեմն գործողությունների դավաճանության շնորհիվ։ Այսօր մեր իջևանցի ընկերներին ասում եմ, եթե ուզում եք ձեր ապագան իմանաք, զանգեք, հարցրեք վարդենիստիներին, իրենք կարծեն իրենց կյանքի փորձով ձեզ կպատմեն ձեր ապագան։ Եթե այս ճանապարհը, այս մայրուղին, այս միջպետական ճանապարհը նույնպես փակվի, կարծեք, որ Իջևանի միայն գերեզմությունը բավական է լինելու, որպեսզի այսօրվա նման ծաղկի ու զարգանա, ինչպես ծաղկում և զարգանում էր Վարդենիսի ժամանակին, որը այսօր նմանվել է Ակսորավայրի, որը այսօր դարձել է մի փակուղի, որ մարդիկ գնալու և այնտեղ, չգիտեմ, հասնելու նպատակ չունենի, բացի ընդերի ապրողների միջով։ Հիմա ինչ եմ ուզում ասել, պատմությունը մեռավ կրկնվելով և Աստված մի արած է, թող լեզուն չորանա, բայց նենց չստացի, որ վաղ մեր կարոտով ես ճանապարհին նայենք, հա, ես վիդեոին նայենք, ասենք, վաղ հիշում եք ես սիրուն լեռները, ես անտառները, ես սարու ձորը, ես կանաչ արտերը, ես գեղեցիկ գետը, Թարթարի նման աստևը, և եթե կասկածող կա, որ կա այդպիսի վտան, ուրեմն դուք ապրում եք հեճատների աշխարհում, իրականությունից կտրված, իրականությունից ուրեմն զուրկ։ Ինչ է ասած, ականջներդ բաց պայեք, բոլորդ գոռում եք, որ եկեղեցի զանգերը հիչեցրա, եկեղեցին արդեն շատ բաղուս բոլոր զանգերը հնչեցնում են։ Եթե դուք դա հասկանում եք բարից բունի մասով, ապա չարաչար սխալվում եք նորից։ Զանգերը հնչեցնեն չի նշանակում ծնգլենգը անել։ Զանգերը հնչեցնում են խրատով, խոսքով, քարոզով և ուղիղ ու պարտ հասանելի հայերեն լեզով ասած խոսքով, որ մեր սիրելի սրբազանները արդեն երկար ժամանակ է ի տարբերություն շատ քաղաքական և այդ գործիչների ու անհատների անում են անթակույց, անում են հասկանալով, որ իրենք իրենց զննում են հարվածի տակ։ Մնում է, որ ակաշները բացեք և լսեք այդ զանգը։ Եվ խնդրում եմ բոլոր նրանց, ովքեր որ ասում են, մի բան արեք, հերիք խոսեք, եվ այլն, խնդրում եմ ուղղակի, այս անգամ, գործի բերումով, ոչ միայն ասեք, ով ինչ անի, այլ արեք, երբ որ զանգերը ձեզ կանչում են կամ կանչում։ Խնդրում եմ ուղղակի, այս զզվելի ծերույթը, որը ես նույնպես ստիպված օգտագործում եմ, ժամանակը դա մի կողմ դնեք և երկիրը ազատագրենք, զախտիշնենք։ Այդքանը շատ ավելի չեմ մանրանա, Աստված առաջ, Աստված օգնական, այսօր, այստեղ, Տավուշում, մարդիկ պայքարում են իրենց հողի վրա, անվտանգ ապրելու, իրենց պապական տներում, իրենց գերեզմանները այսօր պաշտպանելու, իրենց տները, իրենց երեխաների, իրենց թոռնիկների, իրենց այգին, իրենց տունը, տեղը պաշտպանելու իրավունքի համար, պայքարում են բոլոր առումներով
Եվ դիմացից ճշտամուտ եւ քիքունքից դավաճաններ։ Պայքարը հեշտ չի։ Եվ այդ պայքարին պետք է միանա ամբողջ հայ ազգը։ Հայախոսների մասին չեմ խոսում։ Հայախոս լինել, յանալ կանոն կրելը, դեռ քեզ չի ստացում հայ։ Իհարկե, շատ կան նաև այլ ազգերի ներկայացուցիչներ, ում համար Հայաստանը նույնպես հայրենիք է, եւ ովքեր ոչ պակաս պայքարում ու կռվում են հայրենիքի համար։ Բայց հայախոս շատ սրիկաներ են, շատ-շատ սրիկաներ են, ովքեր որ նույնիսկ Հայաստանը այսօր ուրեմն դովաբանում են դրսերի, կամ թե դուզեն տեսեք են, այսօր մի հոգի գրել էր ախր Միջևանցիկ եսպես, կամ Միջևանցիկ եսպես, բան չկա։ Աշխարհի բոլոր կետերի, Երևանում, ցանկացած գյուղում, ո ցանկացած ազգում, կան ազգադամ, ազգուրած, անցեր ու անհավատ հայախոս սրիկաներ։ Դա չի բնացածրում ընդհանուր ոչ տեղանքը, ոչ մարդը, ոչ քաղաքը, ոչ էլ գյուղը։ Այդ ցուրտ տպավորությունը ստեղծում է հատուկ դավաճանական, թշնամական մեդիա դաշտի կողմից, որպեսզի մարդիկ հուսահատվեն, հուսալեկվեն, մտածելով, որ մեծամասնությունը այսօր ուրեմն անտարբեր է հայրենիքի կորստին։ Այդպիսի բան չկա, եկեք դուք էլ տեղում համոզվեք, եկեք դուք էլ տեսեք, մի ալարեք, Facebook-ից դուրս եկեք, ամեն մեկը ձեր կարողությունների չափով աջակցեք հայրենիքի պաշտպանության ու ազատագրմանը։ Այդքան բան եմ ձեզ խնդրում, ովքեր որ հետևել են միջև այսօր, ովքեր որ դսել են, ովքեր որ մասնակցել են մեր պայքարին 2008 թվականին, հայրենադավության, հայրենավաճառության պայքար, որ սկիզբը 2008 թվականից։ Ամենայն դեպս իմ համար այդպես է, ես այնպես 2008 թվականին հասկացա, որ հայրենիքի կորցնելու վտանգը շատ մեծ է։ Այդքան առաջ։ Աստվածօգնական, գոնեղեք, ականջալուր եղեք, պատրաստ եղեք, որպեսզի պետք եղած դեպքում նվիրվեք այդ հաստատ հաջող գործին։ Հայրենիքի ազատագրման, մեր անկախության, մեր երկրի, մեր ազգի, մեր հողերի պաշտպանության։